Դատելով թե ինչ վտանգավոր հայտարարություններ են անում Ռոբերտ Քոչարյանը եւ նրա ցուսակի տեխնացները, ինչպես նաեւ այլ ուժերը Ռուսաստանի հետ Հայաստանի ավելի բարձր մակարդակի ինտեգրվելու կապակցությամբ, այդ թվում բացահայտ խոսելով միութենական պետությունից, որպէս դրա տարբերակ, հասկանում ես, որ Ռոբերտ Քոչարյանը իրականում դուելի է հրաւիրել հայոց պետականությանը։ Դե ձեռնոցն ընդունված է հայոց պետականությունը հավերժ է ու հավերժական արժեք։ Ժողովուրդ, խոսքը միայն բանավեճի մասին չէ, այլ դրանից հետո հայտնի դարձած այլ հայտարարությունների։ Գրառումը կատարել է Ստոպա Սաֆարյանը։ CVK-ը գրում է. ՄԱԿ-ի գլխավոր ասսամբլեայի լիագումարնիստին հունիսի 7-ին ՄԱԿ-ում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Մհեր Մարկարյանը միաձայն ընտրվել է ՄԱԿ-ի 76-րդ նստաշրջանի ընթացքում ԳԱ6 հիմնական կոմիտեներից մեկի բյուջետային և վարչական կոմիտեի նախագահ։ Այս մասին տեղեկացնում է ՄԱԿ-ում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցչությունը։ Իր խոսքում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը շնորհակալություն գե հայտնել մակ անդամ պետությունների ներկայացուցիչներին ցուցաբերած վստահության համար ընդգծելով իր հանձնառությունը ներառական եւ օբյեկտիվ ձեւով առաջնորդելու կոմիտեի աշխատանքը ուղղված բարձրացնելու մակի գործունեության արդյունավետությունը մակ գա 76-րդ նստաշրջանի նախագահը ընտրվել է Աբդալահ Շահիդը Մալդիվներ նստաշրջանի աշխատանքները megenարկելու են ընթացիկ տարվա սեպտեմբերին մակ գլխավոր անսամբլեայի 5-րդ կոմիտեն պատասխանատու վարչական եւ բյուջետային հարցերի համար այն ընդունում է maximum բյուջեն եւ խաղաղապահ առաքելությունների բյուջեները։ 5-րդ կոմիտեի օրակարգային հարցերի թվում են նաեւ մարդկային ռեսուրսների եւ կազմակերպության կառավարման հարցերը։ Գայքը նաև գրում է Հունիսի 7-ին Մեկնարկեց Աժը Արտահերտ ընտրությունների նախընտրական քարոզարշավը։ Ռոբերտ Քոչարյանը իր քարոզարշավը մեկնարկել է Մեգրի քաղաքից։ Աջակիցներից մեկի հրապարակած լուսանկարում երևում է, որ քարոզարշավը ընդանում է Դատարգ Դահլիճում։ Կարունչախոյանը գրում է. Մեկտ Ռոբին հիშეծրեք, որ վաղուց անցել են են թվերը, երբ քաղաքական հարցերը զենքով էին լուծում, երբ մարդկանց է զուքարաններունoverline-ի համար հաշվեհարդար էին տեսնում։ Փաստ է, որ ոմանք երբեք չեն փոխի իրենց կաշին, ու չեն հրաժարվել իրենց համար սովորություն դարձած զենքով հարց լուծելուն։ Վահե Հակոբյանը ռինգում էր ցանկանում բանավիճել։ Այս մեկն էլ զենքով դուել է առաջարկում։ Մի բան հստակ է, որ մարդիկ դիմում են զենքի կամ asky uzhin yerpaylevs izoru chen khelkhov u imastutyam paykarel CVK.am-ը գրում է. Արցախի ախը քարտուղար Վիտալի Բալասանյանը աշխատանքային ժամին մասնակցում է Քոչարյանի հանրահավաքին։ Գորիսում ողնարկել է Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքի հանրահավաքը։ Բեմից քիչ հեռու կանգնած էր նաև Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Հարաբարակ.am-ը փորձեց նրան մի քանի հարց ուղղել, թե ինչ նպատակով է մասնակցում Քոչարյանի գլխավորած դաշինքի հանրահավաքին, արդյոք սատարում է նրան, սակայն Պարոն Բալասա Անյアナ չցանկացավ որևէ հարցի պատասխանել Փայլակ Ուրուսյան իր Facebook-ի էջում գրել է Հրեշն ասում է գալիս եմ իշխանության եւ գիտեմ թե ինչպես կանեմ բայց չի ասում թե ումով եւ ինչպես է գալիս իշխանության մի գցե 40 սով խոզի ձեր անասուններով ու շնագայների ձեր ոհմակով թե ձեր մեդիա դաշտի ահաբեկիչ լրագրողներով ինչպես դուք այնպես էլ անդաստյարակ ձեր շրջիկ խրտվիլակներդ յուս անգամ մեզ ժողովրդից ոչ խարչանվանեք ես ձեզ զգուշացնում եմ ճապներդ լերիվ կործրել եք բանա հասել է նրան որ սակ ացնելուց ու սپانելուց եկ խոսում։ Այ անասուններ չեք մտածում, որ Աստված մի արած է։ Եթե ժողովուրդը նորից դուրս եկավ փողոց ձեր մեծ կտորը թիկեն ականջը կմնա։ Բազմիցս եմ ասել, եթե ձես թույլ են տվել մասնակցելու ընտրություններին, դա չի նշանակում, որ պետք է հաբրգեք։ Երկիրը վերացել եկ Բաքվի շրջիկ խամաճիկների թատրոնի։ Մյուս անգամ ժողովրդի հետ հաթաթաներով ու բլեֆներով չփորձեք խոսել։ Այ քառասունսով խոզի ցրան հորթեր, ուշքի եկեք, քանի դեռ ուշ չէ։ Մենք ժողովրդը Աբուրտն է տերը իր երկրի Ու ռուսիանան աև գրել է Երբ Մարթու վախի եւ ամոթի ապրումները միախառնվում են հոգեկանի վրա թողնում են բացասական ազդեցություն Մարթը սկսում է խնդիրներ ունենալ իր մտավոր եւ ֆիզիկական կարողությունների հետ նրանց շարժումներն անկառավարելի են դառնում եւ մտավոր ունակությունների թուլացման արդյունքում զարգանում է նաեւ նրանց թուլամտությունը այդտիսի հոգեկան շիզոֆրենիայի մեջ են գտնվում Ղարաբաղի 마ֆիայի կլանի պարագլուխները ահաբեկիչներից ոչնչով չտարբերվող նրանց մեդիա դաշտի լարոգրողներն ու ներքին խուժանը սիրելի հայրենակիցներ այս օրերին տեղի ունեցող սոցհարցումներին ուշադրություն մի դարձրեք նրանք գրեթե բոլորին փողով առել են որเปզի ալիբի ստեղծեն իրենց հետագա զառանցանքերի համար Պետեկացնում եմ, որ Հայաստանում հարցումներ իրականացնող Gallup-ինչը, որևէ Կապչունի միջազգային օրենչանացված Gallup-ին չի հետ։ Այս ինքնահրճակ կառույցը ընդամենը փոխարինում է կորոնավիրուսով մահացած Ահարոն Ադիբեկյանին։ Ժողովուրդ ջան, այսօր մենք մեկ բրոնզկ դարձած պետք է պատմության աղբանոցը շպրտենք հրեշախլամ ու Ղարաբաղյան կլանին, նրան ցահաբեկիջ լրագրողներին, շնագայլերի ոհմակին եւ ներքին խուժանին։ Մենք ժողովուրդն ենք տերը իր երկրի։ Հայկ Թորոյանը գրում է. Յուրաքանչյուր այն հայը, ում տարիքը 18 եւ ավելին է, այն հայը, որի մեջ ի ծնեկահայի արյուն սիրում է իր Հայաստան աշխարը եւ հունիսի 25-ին գնալով ընտրատեղամաս եւ իր քվեն կտա Ռոբերտ Քոչարյանի Հայաստան դաշինքին, նա այդ պահից սկսած իր ավունք ունի իրեն հայ համարելու։ Լավ է իր ձերքը կտրի, բայց Հայաստանը չկտրի, մեր հայոց պետականությունը չկործանի, սիրելի հայրենակիցներ, սթափ գտնվեք։ Ռոբերտ Քոչարյանի նպատակն է Հայաստանը կտրել և մուտքից Հայաստանը դարձնել մի կղզի իսկ մեր միջից բնաժնջել մեր ապագան լավ է ինքնասպան լինել բայց Ռոբերտ Քոչարյանի հայաստանដաշինքին քվե չտալ դա հայաստանի վերջը կլինի իսկ հունիսի 21-ի առավոտյան Ռոբերտ Քոչարյանի ակնհայտ partությունից հետո վստահ ե ղեկ որ այլևս <th>վիշնի իսկապես չլինելու Քոչարյանն այլևս չի կարողանալու իր մեγά դրանքներից խուսափել սիրելի հայրենակիցներ վստահ ու հավատացած ե ղեկ որ Ղազախաթիական պայմանագիրը համար երեք կուսակցությունը մեզանից փող պատե մանդատ է պահանջում իսկ երբ մենք տանք 60%-ով -60 այդ մանդատը նրանք այլևս կգնահատեն որ մենք իրենց այս մանդատը ոչ թե տվել ենք <th>ի համար այլ հենց փող պատի եւ ռոբին իր թուրքանման կլան կլանի հետ միասին արմատախիլանելու համար ես հավատում եմ որ դա տեղի է ունենալու ժողովուրդ ջան հունիսի 25 գնացեք եւ տվեք այդ փող պատե մանդատը առողջ եղեք եւ հդմները չմորanak թորոյանը նաեւ գրել է Յունիկի մարզից հիմնականում Խաջարանից արդեն առավոտից 100-ավոր նամակներ եւ զանգեր եմ ստանում, որ ամբողջ Խաջարանի albanaական հիմնարկությունները մոլիբդենի կոմբինատը փակել են եւ քաղաքացիներին ստիպողաբար տանում են Խաջարանում տեղի ունեցող Ռոբերտ Սայդովիչի հանրահավաքին։ Ինձ նամակ գրող քաղաքացիները ասում են, որ ես հիմար アルбаնացին եւ իր սյունեցի հայասպան կլանը չի դիտակցում, որ ինչքան էլ փորձեն մեզ աշխատանքից հեռացնելու սпарնալիկով տանեն իրենց հանրահավաքին, միեւ նույնն է հունիսի 20-ին մենք մեր ձայն այդ հրեշին չենք տալու։ Սյունեցին Ռոբին Լավգիտի, որ իշխանությունը ցանկանում որเปզի 1999 թվականի իր ծրագիրը կյանքի կոչի եւ Հայաստանը կորցանի։ Սիրելի հայրենակիցներ, հավատում եմ ձեզ, որ այս վճռական փողուն ինչելլինի դուք եք որոշելու հայաստանի ապագան եւ համոզված եմ որ հունիսի 29-ին ձեր ձայնը կտակ արժանին իմ դիրքորոշումը մեկն է եւ այդ մեկ կուսակցությունը խաղաղացիական պայմանագիրն է որը իր սխալներն ընդունելով setoptական սխալները նկատելով այլևս չի կրկնելու սա համոզված եմ առողջ եղեք եւ ՀԴՄ-ները չմորանակ